Պաշտոնական Երևանը պատասխանել է Բաքվից փոխանցված առաջարկներին եւ դիմել ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահությանը Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կնքման նպատակով բանակցություններ կազմակերպելու համար, ՄԱԿ կանոնադրության քաղաքական եւ քաղաքացիական իրավունքների միջազգային դաշնակրի եւ Հելսինկիի եզրափակիչ ակտի իման վրա։ Այս մասին հայտարել է Հայաստանի արտգործնախարարությունն առանց հստակեցնելու ընդունել թե մերժել են Բաքվի առաջարկները։ Եթե մերժել են, այդ դեպքում ինչու են դիմել Միսկի խմբի առաջնորդներին, եթե ընդունել են, ինչ է ենթադրում հարաբերությունների կարգավորման վերաբերյալ առաջարկների նոր 5 կետանոց փաթեթը, որի մասին խոսեց Ադրբեջանն անմիջապես Երևանի այն հայտարարությունից հետո, թե առաջիկայում հնարավոր է դիմեն ԵԱԿ Միսկի խմբին Ադրբեջանի հետ խաղաղության բանակցությունը նախաձեռնելու համար։ Սրան հետևեց Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարությունը, որում Բաքուն ներկայացրել է 5 կետից բաղկացած փաստաթղթի նախագծում 5 սկզբունքները։ Ադրբեջանական կողմն արդեն շուրջ 1 շաբաթ է թույլ չի տալիս Արցախի ներկայացուցիչներին վերականգնել գազատարի ենթադրյալ խափանում, այդպիսով ավելի քան 100 000 մարդ եղանակային ցուրտ պայմաններում զրկված է ջերուցման հնարավորությունից։ Այս մասին Facebook սոցիալական ցանցում նշել է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը։ Հայաստանի Հանրապետության ՄԻՊ-ը խստորեն դատապարտում է ադրբեջանական պետության շարունակվող հանցավոր քաղաքականությունը, նա կոչեանում միջազգային կազմակերպություններին հստակ արձագանքել իրավիճակին ու ավելացնել ճնշումն ադրբեջանի նկատմամբ այս հանցավոր վարքագիծը դադարեցնելու համար։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանն ընդգծել է, որ մարդու իրավունքները համընդհանուր են, դրանք պետք է դուրս դիտվեն աշխարհակահաղական կոնյուկտուրայից։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանը նշանակվել է հատուկ հանձնարարություններով դեսպան։ Այդ կապակցությամբ Էդմոն Մարուկյանը Facebook-յան իր էջում գրել է, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջարկությամբ ներգրավելու է Հայաստանի արտաքին քաղաքականության բնագավառում ստանձնելով հատուկ հանձնարարություններով դեսպանի կարգավիճակը։ Մեր պետության եւ տարածաշրջանի համար ստեղծված այս բարդ ժամանակաշրջանում բարձր պատասխանատվությամբ շարունակելու եմ ծառայել Հայաստանի Հանրապետությանը եւ սպասարկել ազգային պետական շահերը, գրել է Մարուկյանը։ Արմենիա 24-ի Տաջիկստանի աղբյուրը տեղեկացնում է, որ այդ երկրում տեղակայված 201-րդ ռուսական ռազմաբազայի զինծառայողները տեղափոխվել են Ուկրաինա, ըստ մեր աղբյուրի արդեն 3 օր է փոխհրաձգություն է տաջիկա-ղրղզական սահմանին։ Տաջիկները մտահոգություն ունեն, որ ռուսական ռազմաբազայի թուլացումը կարող է առիթ դառնալ, որ մի կողմից թալիբները, իսկ մյուս կողմից ղրղզները փորձեն բավարարել իրենց տարածքային հավակնությունները։ Չնայած Տաջիկստանը եւ Ղրղզստանը ֆորմալ առումով դաշնակիցներ են եւ անդամակցում են Հապկին, սակայն նրանց եղբայրությունը գործում է բացառապես ռուսական մահակի վախի ազդեցությամբ, որի վերացումը կարող է հանգեցնել լայնամասշտաբ պատերազմի։ Թուրքիան ռուս-ուկրաինական պատերազմում խաղում է երկդիմի խաղ, մի կողմից փորձում է հանդես գալ որպես խաղաղության կողմնակից եւ կողմերի միջև միջնորդ, բայց մյուս կողմից Թուրքիան բիզնես է անում այս պատերազմում։ Միայն 2022 թվականի հունվար-փետրվար ամիսներին Թուրքիան Ուկրաինային է վաճառել մոտ 60 միլիոն դոլարի զենք եւ զինամթերք, որն ավելի քան 60 անգամ ավելի շատ է, քան 1 տարի առաջվա նույն ժամանակահատվածի ցուցանիշը, որը մոտ 900 000 դոլար է, հայտնում է Արմենիա 24-ը։ Թուրքիան չմիանալով հավաքական արևմուտքի կողմից Ռուսաստանի դեմ կիրառվող պատժամիջոցներին փող է աշխատում Ռուսաստանի վրա, ապահովելով ռուսների համար տրանզիտային ներ և եկամուտ ստանալով ռուսական էներգակիրների վաճառքից և տարածումից։ Սպարտակի դեմ տոնած հաղթանակից հետո Կրասնոդարի եւ Հայաստանի հավաքականի կիսապաշտպան Էդուարդ Սպերցյանը կիսվել է տպավորություններով Տուգանային իրացնելու ժամանակ, երբ տեսա, որ պատի տակ պարկած խաղացող չկա, անմիջապես որոշեցի պետք է ներքևից հարվածեմ։ Բարերով չեմ կարող նկարագրել զգացմունքներս, բայց մենք այլ ելք չունեինք, քան պայքարելը։ Լեգիոներների հեռանալուց հետո ավելի շատ ենք հավաքվել եւ կենտրոնացել։ Այսօր դժվար էր գնդակ պայլը, քանի որ խաղում էինք Սպարտակի դեմ եւ մրցակցի հարկի տակ հանգարում էր նաեւ դաշտի որակը, նշել է հայ ֆուտբոլիստը։